Արցախցի գաղթականներ վրանների տակ։ Օթա, մի սենյակ տան, երկու գրվատին եմ, երեք հոգին քնենք։ Ինչու մի օթաղ չի գտնվում Տիկինցեդայի համար։ Կինամս բանյա չկա, տուալետ չկա, չգիտեմ ժող չկա։ Բնակարանային սուր խնդիր ու պետական աջակցություն որտեղ չի հասնում։ Քարտ ունեմ, այն օրը որ փորձել ենք, երեք չի առաջ որ փորձել ենք, նստած չէր։ Ինչու բոլոր բռնագաղթածները չեն ստացել 100 հազարական դրամները։ Մետանը փողում են, այգես են ստացել 100 հազար դրամը։ Իրանք էլ չեն ստացել։ Արցախյան սոցիալական դրամա «Մայր հայրենիքում» Էդգար Ղուշյանի և Արաքել Օհանյանի ռեպորտաժը հայլուրի այսօրվա թողարկումներում։